Իրավական շաբաթ։ Միջազգային ինչ իրավունքի նորմեր խախտեց Ադրբեջանը և պատասխանատվության ենթարկելու ինչ մեխանիզմներ կան։ Զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների սոցիալական ապահովության ոլորտը խնդիրներ շատ ունի, մասնագետները առաջարկում են լուծումներ։ Ադրբեջանի սանձազերծած ապրիլյան 4-օրյա պատերազմական գործողությունների հետևանքով խախտվեցին մի շարք միջազգային իրավական նորմեր՝ ուժի կիրառման արգելքի սկզբունքը, հաղ բնակիչների հանդեպ զինված գործողություններ, զոհված անձանց մարմինների անարգանք և այլն։ Աստղ Կարապետյանը անդրադարձել էր իրավախախտումներին և դրանց դեպքում պատասխանատվության մեխանիզմներին, մանրամասն է ռեպորտաժում։ Ագրեսիա միջազգային հանցագործությունը և սա ամրագրված է միջազգային քրեական դատարանի կանոնադրությամբ, իսկ ագրեսիա սանձազերծած անձին ենթակա քրեական պատասխանատվության։ Կարելի ասել, որ խախտվեց միջազգային իրավունքի ամենակարևոր սկզբունքներից մեկը, ուժի կիրառման արգելքի սկզբունքը, որ ամրագրված է ՄԱԿ-ի կանոնադրության 2-րդ հոդվածում և արգելվում է վեճերը լուծել ուժի միջոցով, ուժի կամ դրա սպառնալիքի միջոցով, ինչ խախտվեց Ադրբեջանի Հանրապետության կողմից։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի անդամ փաստաբան Մարիամ Զադոյանը հղում է անում միջազգային զինված ընդհարումների զոհերի պաշտպանության մասին 1949 թվականին ընդունված Ժնևյան կոնվենցիաներին։ Քաղաքացիական բնակչությունը որպես այդպիսին, ինչպես նաև քաղաքացիական առանձին անձինք չպետք է հարձակումների օբյեկտ հանդիսանան։ Արգելվում են բռնության գործողությունները կամ բռնության սպառնալիքները, որոնց հիմնական նպատակն է ահաբեկել քաղաքացիական բնակչությանը։ Ադրբեջանի կողմից խախտվեցին Ժնևյան կոնվենցիաներով սահմանված մի շարք այլ կարևորագույն դրույթներ՝ անթույլատրելի զենքեր օգտագործելու խաղաղ բնակիչների հանդեպ ոչ մարդկային վերաբերմունքի վերաբերյալ։ Այնտեղ սևով սպիտակի վրա գրված է, որ քաղաքացիական բնակչությունը ռազմական թիրախներ չպետք է հանդիսանան, ավելին քաղաքացիական օբյեկտները, որպես այդպիսին ռազմական թիրախ չպետք է հանդիսանան, ավելին պետությունները չպետք է օգտագործեն այնպիսի զինատեսակներ, որոնք ոչ ընտրողական բնույթի են, այսինքն որոնք կոնկրետ թիրախներ չեն վերցնում իրենց նշանակետում և ոչ չասնում։ Օգտագործված զինատեսակներից որոշները ոչ թիրախային բնույթի են և նրանք նաև կարող են վնաս հասցնել ոչ միայն կոմբատանտներին, այլ նաև ոչ միայն զինվորներին, կոմբատանտներին, այլ նաև այլ անձանց քաղաքացիական բնակչություն, ինչի օրինակները մենք այս 4-օրյա պատերազմի ընթացքում ականատես է եղել։ Պաստաբան Մարիամ Զադոյանը նշում է նաև, որ պատերազմական գործողությունների ժամանակ երեխաները հատուկ պաշտպանության սուբյեկտ են համարվում, այնինչ հայտնի է, որ ապրիլի 2-ի հրետակոծության ժամանակ դպրոցի ճանապարհին սպանվեց 12-ամյա վաղինակը։ Մասնակից պետությունները պարտավորվում են հարգել միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը, որոնք կիրառվում են զինված ընդհարումների ժամանակ և առնչվում են երեխաներին։ Մարիամ Զադոյանը անդրադառնում է նաև զոհված զինծառայողների և խաղաղ բնակիչների մարմինների հանդեպ ոչ մարդկային վերաբերմունքին։ Ռազմագերիների հետ պետք է մշտապես վարվել մարդասիրաբար և գերության մեջ պահող պետությունը պետք է այնպիսի գործողություն կամ անգործություն չկատարի, որի հետևանքով ռազմագերիներին կպատճառվի մահ կամ նրանց առողջությունը ծանր սպառնալիքի տակ կդրվի, ինչպես նաև չեն թույլատրվում որևէ ֆիզիկական խեղումներ ռազմագերիների նկատմամբ։ Մինչդեռ Ադրբեջանի կողմից Հայաստանին հանձնված 18 զոհվածների մարմինները ենթարկվել են տարբեր խոշտանգումների, անարգանքի, տարբեր ֆիզիկական խեղումների։ Պաստաբանը գերիների հանդեպ հարգալից վերաբերմունքի օրինակ է բերում դեռևս 94 թվականի Արցախյան պատերազմից հայտնի դարձած լուսանկարը։ Գերության մեջ գտնվող ծեր ադրբեջանուհին գրկել է ազատամարտիկ Սարգիս Հացպանյանին և շնորհակալություն է հայտնում նրա վերաբերմունքի համար։ Անդրադառնալով Ադրբեջանի կողմից կատարված հանցագործության համար պատասխանատվության հարցի, մասնագետները նշում են, որ հնարավոր է դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան, ինչպես և հարցը կարող է բարձրացվել միջազգային քրեական դատարանում։ Պարզապես Ադրբեջանի Հանրապետությունը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունը չեն հանդիսանում անդամ միջազգային քրեական դատարանի կանոնադրության, բայց դա դեռ չի նշանակում, որ միջազգային քրեական դատարանը այս նկատմամբ իրավասություն չի կարող իրականացնել, մասնարարապես խոսքը վերաբերում է այն դեպքերին, երբ որ անվտանգության խորհրդը միավորված ազգերի կազմակերպության ինքը կարող է դիմել միջազգային քրեական դատարանին, որպեսզի սկսվի քրեական հետապնդում կոնկրետ անձանց նկատմամբ, ովքեր որ դիմել են ագրեսիվ։ Արցախի ցամանին տեղ ունեցած 4-օրյա պատերազմական գործողությունները ցույց տվեցին, որ բացի սպառազինությունից, անորոշ ուշադրություն դարձնելն է զինծառայողների սոցիալական խնդիրների վրա։
Ոլորտի մասնագետներն արձանագրում են, որ անելիքները շատ են, ինչ խնդիրներ կան եւ ինչ լուծումներ են առաջարկում։ Մանրամասները ռեպորտաժում։ Սինտերողների եւ նրանց ընտանիքների անդամների սոցիալական ապահովության ոլորտը պետք է արմատական փոփոխության ենթարկվի, վստահ է փաստաբան Նորայր Նորիկյանը։ Ես չեմ ուզում շատ չակերտներ բացել հաշվի առնելով օրերի, այս օրերի առանձնահատկությունները, բայց դուք չեք գտնի մի սպա, որը, այսպես ասած, այս կամ այն երապատիկ կամ առնվազն, չգիտեմ, ինչապատիկ ձևով վարկային պարտավորություններ չունի այս կամ այն առևտրային բանկերը։ Հետևաբար պետությունը պետք է իրականացնի այնպիսի ագրեսիվ քաղաքականություն, որը հնարավորություն կտա լուծելու սպաների սոցիալ-տնտեսական խնդիրները, սկսած նրանց բնակարանային պայմանների բարելավումից, վերջացած նրանց երեխաների ուսման ծախսերի, այսպես ասած, ապահովմանը, նրանց երեխաների առողջապահական խնդիրների լուծմանը։ Օրենքի մակարդակով պետությունը պետք է ապահովի զինծառայողներին եւ նրանց ընտանիքի անդամներին բնակարային պայմաններով, ասում է իրավաբանների հայկական ասոցիացիայի անդամ, Երևանի հակակոռուպցիան կենտրոնի ղեկավար Մարատ Ատոմյանը։ Օրենքով նախատեսված Կարկովկեն Սաթոշակի անձանց զինծառայողները հաշմանդամության կեն Սաթոշակ իրավունք ունեցող անձինք, զինծառայության ընթացքում մահացած անձանց, ուրեմն ընտանիքի անդամները, նրանք իրավունք ունեն էլի պետական միջոցների հաշվին, եթե նրանք գրանցված են եղել այդ անձինք նախկինում որպես բնակարանային բարելավման կարիք ունեցող անձինք, իրավունք ունեն ստանան կամ բնակարան կամ տնամերձ հողամաս կամ համապատասխան ֆինանսական աջակցություն բնակարան ձեռբերելու համար։ Երևանի հակակոռուպցիոն կենտրոնն նաև բողոքներ են ստացվել տարբեր սպաների եւ զինծառայողների կողմից կապված այս ոլորտում կոռուպցիոն ռիսկերի վերաբերյալ, ասաց կենտրոնի ղեկավարը։ Ինենք հայտնել են ուղակի բանավոր զրույցի ժամանակ, որ հանդիպել են այդ գործընթացում որոշ կոռուպցիոն դրսևորումների հետ, որ ասենք որոշ պաշտոնյաներ, ովքեր ըստեղության զբաղվում են այդ գործընթացով, իրենցից որոշակի գումարներ են ակնկալել բնակարանը հերթագրելու կամ այդ բնակարանը տրամադրելու համար, բայց քանի որ չեն եղել ինչ-որ ապացույցներ, դավակինը բանավոր այդպես ինֆորմացիա են հաղորդել։ Փաստաբան Նորայր Նորիկյանի խոսքերով, չնայած օրենքում սևով սպիտակի վրա գրված է, որ զինծառայողների առողջապահական խնդիրների ապահովումը պետպատվերի շրջանակներում է իրականացվում եւ կատարվում է անվճար, սակայն իրականությունը հակառակն է ցույց տալիս։ Կամի սահմանագից եւ այդ սահմանագծից դուրս պետությունը ձեռնպայ է մնում ֆինանսավորելիս, որովհետեւ ես ինքս ունեցել եմ խնդիրներ, երբ սպան կանգնած է եղել կոնկրետ փաստի առաջ եւ չի կարողացել լիարժեք բուժվի, հաշվի առնելով իրեն տրված այն պատասխանը, որ պետությունը չունի բավարար միջոցներ իր առողջական խնդիրները լուծելու համար։ Պարոն Նորիկյանը վստահ է, զինապարտների ռազմաբժշկական կարգը տարեստարի խստացվում է ու լրջագույն առողջական խնդիրներ ունեցող նորակոչիկներ զորակոչվում են բանակ, ըստ նրա այստեղ են բանակի մարտունակության խնդիրների արմատները։ Ավելի լավ է 3000 առողջական խնդիրներ ունեցող զորակոչիկները չզորակոչվեն բանակ, բանակ զորակոչվելուց հետո նրանք մեկ ամիս հետո տեղափոխվում են հոսպիտալ, եւ ես դեպքեր գիտեմ, որ մի քանի ամիսներ նրանք ուղակի գտնվել են հոսպիտալներում, որից հետո նոր մեզ զորացրվել են։ Ես չեմ ուզում հիմա փակագծեր բացել, բայց ինչի մասին է խոսք, այդ ռեսուրսները, որոնք մսխվում են այդ դաշտում, միայն նրա համար, որ ապահովի բանակի թվակազմը, եւ այդ ռեսուրսները, որոնք մսխվում են այդ ճակատում, պետք է ուղղվեն պրոֆեսիոնալ բանակի կամ, այսպես ասած, ավելի արեստավարժ զինվորների եւ սոցիալ-տնտեսական խնդիրների լուծմանը եւ նրանց աշխատավարձերի լուծմանը։ Ահա այն, ինչ իրավական շաբաթը առանձնացրել է ձեզ համար։ Իրացրեք իրազեկնելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մի ուշ շաբաթ։